բազմաթիվ են առաջարկներ շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Koala, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Pinsk Drev ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Koala-ն առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է, չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-20% զեղչից։ Koala, ապրեք փափուկ կյանքով առանց ավելորդ ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է 8-րդ հրաշալիք ռեստորանից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ազգային կերակրատեսակներ, շարունակում ենք ձեր հետ միասին վայելել մեր ազգային կերակրատեսակների պատրաստումը և ուսուցանումը։ Բարեկամներ, շատ շնորհակալ եմ ձեր աջակցության համար։ Այո, դուք աջակցում եք, դուք ունգդրելով մեր հաղորդումը, համարեք, որ աջակցում եք մեր հաղորդմանը։ Շնորհակալություն բոլորին և Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիներին և մեր սփյուռքի բարեկամներին։ Բարեկամներ, ձեր բոլոր ազգանքները ես ստանում եմ և շատ ոգևորում եմ։ Շնորհակալություն, շարունակեք այդպես։ Բարեկամներ, մենք շարունակում ենք հյուրընկալվել 8-րդ հրաշալիք ռեստորանում, այս հիասքանչ հյուրընկալ օջախում, մեր հրազդանի հիասքանչ կիրճում։ Բարեկամներ, այստեղ ինձ ընկերակցում է իմ լավ բարեկամ, Հայ խորհրդարանական ամենիների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ, 8-րդ հրաշալիք ռեստորանի առաջատար խոհարար Սարգիս Աղաջանյանը։ Բարև Սարգիս ջան։ Ինչպե՞ս ես։ Նորմալ։ Սարգիս ջան, մեր առաջի հաղորդման ժամ հաղորդումից հետո շատ մեծ արձագանքներ եղավ, շատ զանգահարողներ եղավ ինձ, և ուզեցին, որ մենք նորից էլի մի ավանդական կերակրատեսակ պատրաստենք, և ուզում եմ դրա համար շնորհակալությունս հայտնել քեզ։ Իսկ ինչ ենք պատրաստելու։ Այսօր պատրաստում ենք մուսալեր, կերակրատեսակ մուսալեր, որը պատրաստելու ենք նորից թունրի մեջ, խորոված է դա, բայց յուրահատուկ մտահղացման։ Այո, ինչպես միշտ, նվիրված մեր նահատակներին և այլը։ Շատ շնորհակալ եմ, Սարգիսը մեր կազմակերպության առաջատար խոհարարներից է, բարեկամներ, մտածող խոհարարներից է, միտ ունեցող, խոհ ունեցող խոհարար է։ Հարգելիներս, նախքան կերակրատեսակին անցնել, ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել մեր հովանավորներին, մեր հովանավորներն են Koala կահույքի սրահը, որտեղ դուք կարող եք գտնել ձեր բարձր ճաշակը բավարարող արտադրանք, քանի որ այնտեղ ներկայացված են ոլորտի առաջատար ֆիրմաների պատրաստած արտադրանք, և նաև այնտեղ արտադրանքը էկոլոգիապես մաքուր է, բարեկամներ։ Մեր հովանավորն է Ստեփանակերտի կոնյակի գործարանը իր գինիների հիասքանչ տեսականիով, խնդողնի, ճարտար և բերդաշեն։ Եվ օգտվելու այս առիթից ուզում եմ մեր Սարգսին, մինչ հաղորդումը սկսելը, հյուրասիրել խնդողնի գիշու տեսակի գինով, քանի որ ես ասեմ, որ Սարգիսը մի քիչ եթերից առաջ մի քիչ ինքը անհանգստանում է, որ ավելի լավ երևա, ավելի լավ պատասխանի, և ուզում եմ, որ տրամադրությունը բարձր լինի, քո կենացը։ Սարգիս ջան, շնորհակալություն, որ դու կաս, շնորհակալություն, որ դու ստեղծում ես, արարում ես, միտք ես ստեղծում, խոհ արարես, շնորհակալություն, քո կենացը։ Այսպես, Սարգիս ջան, դե սկսենք և տեսնենք ինչ ենք պատրաստելու։ Վերցնում ենք կարտոշկան։ Այո։ Փորված վիճակում։ Կարտոֆիլի մեջը հանել ենք։ Այո։ Լցնում ենք մեջը աճարը։ Լցնում ենք աճարով, սովորական մեր աճարով, սնկով, փլավով, բարեկամներ։ Աճարով, սնկով, փլավով լցնում ենք կարտոֆիլը։ Սա նույնպես նորություն է, նորույթ։
կարտոֆիլի մեջ լցոնած աճարով փլավ։ Այն նույնպես ասեմ, որ ոչ մի ռեստորանում ինձ այսպիսի բան գոյություն չունի։ Այո, այս կերակրվեսակը մատուցվում է միայն 8-րդ հրաշալիք հրաշալի ռեստորանում։ Եվ իմ ամբողջ կերակրվեսակները նվիրվում են մեր նահատակներին։ Շատ լավ, շատ լավ։ Վերցնում ենք լոլիկը։ Լոլիկը, ինչպես պետքն է, այսպես։ Գարիմիս, գարիմիս, որ մեր հայերը միշտ սիրել են։ Այո։ Դմակ, դմակ, լոլիկ ամրացրինք, գարանմիս, դմակ, աղբեղ, աղբեղ, նորից տագդեղը, լոլիկը, գարան միսը, դմակը, կարտոֆիլ աճարով, այսինքն դմակից հալվող հյութը գնալու է աճարով պլավի մեջ։ Այո, այո։ Նորից լոլիկ։ Բարեկամներ, մեր խոհարարական շրջապատում Սարգիսը համարվում է թոնրի վարպետ, այնպես որ ճանաչեք Սարգիսին եւ իսկ վերջում միսը եւ հարգեք եւ վերջում։ Ահա այս հիանալի շարանը մենք տեղադրելու ենք թոնրի մեջ եւ 15 րոպե 20 րոպե 15-ից 20 րոպե տևողությունից հետո ճաշակելու ենք այս հիանալի կերակրվեսակը։ Դե գնացինք դեպի թոնիս։ Եպեն անցավ, բարեկամներ, մի միկրոն ասեմ թռավ և Սարգիսը խնդրեմ արդեն կերակրատեսակը պատրաստ, պատրաստ մազվեց, նույնիսկ հացը արդեն, ես նշեմ բարեկամներ, որ այս ռեստորանում հենց իրենք թխում են հաց, այհա այսպիսի հացի տեսականի ունեն և կերակրատեսակը մուսալեր կերակրատեսակը։ Սարգիս ջան, խոսք գտնելը այս պահին ինձ համար շատ դժվար է, բայց ես կգտնեմ մի երկու խոսք անպայման, շնորհակալություն քո ստեղծագործ աշխատանքի համար, շնորհակալություն, որ դու պատրաստելիս, աշխատելիս մտածում ես այն, ինչ որ մենք ուզում ենք մեր երիտասարդ խոհարարներին ուսուցանել։ Այս հաղորդումը ստացվեց նաև ուսուցողական, ուսուցողական մեր երիտասարդ խոհարարների համար։ Բարեկամներ, թույլ տվեք ձեր անունից նույնպես շնորհակալություն հայտնել Սարգիսին այս հիանալի կերակրատեսակը պատրաստելու համար և մեզ ևս մեկ անգամ հիշեցնելու մեր արմատների, մեր ինքնության և մեր դիմագծի մասին։ Այո, ազգային կերակրատեսակը նաև օգնում է հայկական ազգային դիմագից ունենալու։ Սարգիս ջան, շնորհակալ եմ, ապրես և քեզ մաղթում եմ նորանոր ստեղծագործ աշխատանք։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք այսօրը նույնպես ավարտեցինք, բայց մինչ հաղորդման ավարտը ուզում եմ հիշեցնել ևս մեկ անգամ մեր հովանավորներին, բայց մինչ հովանավորները ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մեծուկ են այս մեր հաղորդմանը և նույն կազմակերպություններին, այստեղ հպարտորեն նշում եմ Երկիր մեդիա հեռուստաընկերությանը, այստեղ հպարտորեն ուզում եմ նշել մեր բոլոր հեռուստադիտողներին, լինի դա Սփյուռքի, թե մեր Հայաստան երկրի, բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հանդիպելիս փոխանցում են իրենց մաղթանքները և ոգևորում են մեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ հովանավորների մասով նշեմ, որ մեր հովանավորն է Կուալա Կաուքի սրահը, մի սրահ, որտեղ դուք կարող եք բավարարել ձեր բարձր ճաշակը, այնտեղ ամեն ինչ ձեր տան համար է և ամեն ինչ հաշվարկված է, նույնիսկ հաշվի առնված էկոլոգիապես մաքուր վիճակը, այսինքն կահույքը նույնպես պետք է լինի էկոլոգիապես մաքուր։
Բարեկամներ, մեր հովանավորներն այս Ստեփանագերդի կոնյակի գործարանը իր գինիների բազմատեսակ տեսականիով Խնդորնի գիշու, Ճարտար եւ Բերդաշեն եւ շնորհակալություն այս կազմակերպությանը եւ նրա սեփականատեր Բարսեղ Բեկլարյանին, որ հնարավորություն է տալիս այսքան երկար եւ այսքան ժամանակ հերարցակել մեր այս հիանալի հաղորդումները։ Բարեկամներ, իսկ մեր աշխատանքը, նորից նշեմ, միտված է ձեր առողջությանը։ Մենք ուզում ենք, որ դուք լինեք առողջ եւ երջանիկ, եւ ուզում ենք, որ միշտ հատկապես ազգային կերակրատեսակներ ճաշակելիս հպարտանաք, բարեկամներ, հպարտանաք հենց ձեր ինքնությամբ։ Ստեսյուն, բարեկամներ։ Մուսալեր, կարան միս 400 գրամ, կարտոֆիլ 400 գրամ, լոլիկ 300 գրամ, տակդեղ 100 գրամ, հաճար 200 գրամ, սունկ 100 գրամ, սող 50 գրամ, աղ, պղպեղ։ Բարեխորժակ։ Բազմաթիվ են առաջարկները շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Koala, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Pinsk Drev ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Koala-ն առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է, չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-20% զեղչից։ Koala, ապրեք փափուկ կյանքով առանց ավելորդ ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, Ճարտար, Խնդողնի, Արենի, Բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։